Ah, սիրելիներ, ողջունում ենք ձեզ։ Մենք Բատմանի կամրջի մոտ ենք և խմբով հավաքվել ենք նստել, պիկնիկ ենք անում, այսպես ասած։ Ժողովուրդ ուղի եթերում ենք, ո՞նց եք։ Տրամադրությունը։ Բոլորից լավ։ Անտիրագույն։ Օ, ինչ հաճելի է, ինչ հաճելի է։ Չէ, պատերազմ ինչ համով հաց պանիր է։ Հա, էլ մի ասեք, շատ, շատ համեղ։ Անտիր, անտիր պանիր ենք ուտում։ Հորած պանիր, չէ, այո։ Դե լավ, հա։ Ո՞վ է ընտրել, ո՞վ գտավ, ո՞վ ընտրել։ Հա, պարոն Գագիկը։ Այո։ Ինչ ասեք, պանիրը ո՞նց գտաք։ Ո՞նց հորեցիք պանիրը։ Այո։ Կոլեկտիվներն էս մերվելա միմյանց, մի ընտանիք, ինչը շատ հաճելի։ Շատ երկար իրար հիշելու ենք, երեխեքու առավոտյան են, որ նստում ենք սուրջ խմելու, մսկերով իրար հետ ենք լինելու, շատ երկար ժամանակ։ Այո, պատրաստում ենք գնանք Կիլիկիա, չէ՞։ Մերիկ իսկ ու չեմ կարոցի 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 Քորջան, ապերիկ։ Բոլեջի ձեզ տալերի։ Գան են ասմա, որ այս խմբով գնա, այս խմբով գնալու ենք Կիլիկիա։ Ածտած հիվանդանցը ոտ են գործին։ Սիրելի, սիրելի վիրաբույժ, առաս ձեզ ոնց են ենտեղ հիմա։ Տիկին Գարունիկ ջան, ձեր ծննդյան տոնը մեկ անգամ ևս շնորհավորում ենք, տեսեք այս գեղեցիկ վայրում, առողջ լինեք, ամենայն բարիք ձեզ, այո, Տիկին Ալվար ջան, համբուրում եմ ձեզ, կարոտել եմ, Տիկին Լուսինե, մի խոսքով, մենք արդեն անցնում ենք սուրճին, մերոնք միջև սուրճ խմեն, ես գնամ Սասնաջուր գետը ձեզ ցույց տամ և Բատմանի կամուրջը, այս անգամ չեմ իջել ներքև, սովորաբար իջնում եմ ներքև, գիտեք, որովհետև տոտ չէ, տապ է, մեր վրա այլևս ուշ չկա այս տապին դիմանալ, բայց խիղճս հանգիստ է, որովհետև բազմիցս ներքևից ուղիղ եթերներով միացել եմ, ամենայն մանրամասնությամբ ձեզ ցույց եմ տվել, այն ամենայնիվ մեկ անգամ ևս այս հրաշ կամուրջը վայելեք, Բատմանի միաթռիչք, շատ գեղեցիկ կամուրջը, սա էլ Սասնաջուր գետն է, Տիգրիսի վտակներից մեկը, այն ներքևն ենք միշտ լինում, հիշում եք այնտեղ ոտքերներից թռչում ենք, մենք հիմա շարունակում ենք մեր ճանապարհը և պետք է Բիթլիս գնանք, այնուհետև Վան, գիշերակացը Վանում կլինի, երեկոյան զբոսանք Վանում, մի խոսքով նրանք, ովքեր ճամփորդել են մեզ հետ, գիտեն օրը ինչպիսին է լինելու, որքան հագեցած է, բարև ձեզ Ալվար ջան, Հայկանուր ջան, բոլորիդ ողջունում եմ սիրով։ Այսքանով սահմանափակվեմ, շնորհակալ եմ շատ, տեսակ որքան աշխույժ մթնոլորտ է այս պահին մեր խմբում, համեցեք ինքներդ, վստահ եմ ձեր խմբերում էլ նույնքան հաճելի լավ մթնոլորտ է ստեղծվելու և հրաշալի օրեր եք անցկացնելու, լավ մնացեք սիրելիները, շնորհակալ եմ բոլորիցդ։